Բարև ձեզ, ողջունում եմ բոլորին։ Ես ամսի 7-ին ժամանել եմ Մոսկվայից Հայաստան։ Այսօր արդեն 4-րդ օրն է, գտնվում եմ կարանտինում։ Մեզ ուղեկցել են այստեղ։ Ուզում եմ բոլորին ցույց տամ։ Մենք ունենք ինտերնետ, Wi-Fi ու ամեն ինչ, ինչը որ պետք է մեզ։ Շատ շնորհակալ եմ կազմակերպիչներից, ովքեր որ կազմակերպել են այս ամեն ինչը, մեր վարչապետից, ամեն ինչ շատ իդեալական է, որ մեզ հաց բերեցին, Իվարկյան։ Երկու։ Մերսի շատ։ Ահա մեզ բերեցին մեր ուտելիքները։ Շատ լավ վերաբերմունք ենք ստանում բոլորի կողմից։ Ուղղակի խոսքերն ավելնոտ են։ Հիմա բացենք, տեսնենք մեզ ինչ են բերել։ Շատ մարդիկ ասում են, որ լավ չեն նայում, բայց հաց են բերել, աղ, ջուր, սուպ, ստոկ, և հիմա տեսնենք մեզ ինչ են բերել, ինչ խնդրեմ։ Ահա ժողովուրդ ջան, սաղը նայեք, որ